ආරම්භයේ ස්ථාන වයිස්කේ යරසංකයි වරම නැක්ිනුම් හයිකකන සුරවහන් අයිසෝර් කලෙජ් කයගු որտեղ որ 37 թվականին կոտորվել էին ալևի ազգաբնակության մի հատված եւ այնտեղ ուրեմն պետք է լիներ միջոցառում։ Մենք գնացել ենք բավականին պատրաստված, մեզ ուղեկցում էր Նուբար ազգագրական անսամբլը, ինչպես միշտ, եւ բնականաբար ասենք մարդիկ համապատասխան կոմպիտենտ մարդիկ եւ ուրեմն Երզնկայում Սուրբահան գյուղում տեղ ունեցավ այդ արարողությունը։ Ուրեմն ոգեկոչման արարողության ներկա էին նաև թուրքական պարլամենտի անդամներ, տարբեր հասարակական քաղաքական գործիչներ, որոնք իրենց նորից ձայնը բարձրացրեցին ուրեմն ցեղասպանության ուրեմն հետ կապված եւ եղավ տեղի ունեցավ մոմավառություն եւ բնականաբար մշակութային ծրագիր։ Փայլուն կատարվեց Տեր Օրմյանն այնտեղ, որտեղ հետո կադրերի մեջ նայում են բավականին մարդիկ կային, ովքեր հուզված էին։ Եվ բնականաբար ելույթ ունեցանք նաեւ մենք, ես ելույթ տեքստը ձեզ կտամ, ավելի ուշ բոլորը չկարդան, այստեղ շատ լուրջ մեսեջներ կային, որոնք անմիջապես թուրքական լրատվամիջոցները մեզանից վերցրեցի, որպեսի տարածեն, արդեն իսկ կարծեմ ակուսը այսօր կարադարմ է այս միջոցառումը։ Այդուհետև պարոն Սիմոնյանը նպատակ ուներ այցելել նաև այնտեղ, Կամախը շատ մոտ է, Անի Կամախը, որտեղից բերվել է արշակ թագավորների, ուրեմն արշակունների մասունքները, և ուրեմն այդ մասունքներն են բերվել, որտեղից որ բերվել են, մենք հույս չունեինք, որտեղ է գայտնաբերվել, բայց բարձրացանք ամրոցը, բավականին լուրջ ուրեմն ամրոց էր պահպանված, ուղղակի պարոն Սիմոնյանի հետ բերքրանք էր, ես չեմ կարող նկարագրել, թե ինչ հայտնագործություն էր և ինչ կարող է տեղ ունենալ հետագա ծրագրերի ուրեմն մեջ։ Սա հաստորեն մենք ոչ պատմածներից, ոչ էլ տեսա ուրեմն լսածներով պիտի իմանային, թե ինչ է կատարվել։ Բավական էր նայել մեր ուրեմն տատիկների, պապիկների աչքերին և մենք կհասկանանք, թե ինչ է տեղ ունեցել։ Ես շնորհակալություն հայտնեցի, մենք բոլորս շատ լավ գիտենք, որ այդ տարածաշրջանի ալևի ժողովուրդը ուրեմն մեծ խնանքով էս նույնիսկ իրենց կյանքը ռիսկի դիմելով հաճախ հայերին պատսպարել են իրենց ծոցերում և դրա համար նորից են պատժվել և բնականաբար, ինչպես իրենք են ասում, մենք էլ ենք նույնը կրկնում, որ մենք նախաճաշն էինք, իրենք ճաշը։ Հաստորեն 15 թվին ինչ տեղ ունեցավ մեզ հետ, 37 թվին տեղ ունեցավ ուրեմն ալևիների հետ, հատկապես մենք գիտենք Դերսիմի կոտորածները 37 թվականի, և այնտեղ բնականաբար մեսեջներից ամենակարևոր շեշտադրումը ուզում եմ անել այն, որ մենք ինչ-որ դարձել ենք խաղալիք գերտերությունների ձեռքին, որոնք որ փորձում են ստեղծել այնպիսի մթնոլորտ հաճախ և այնտեղից մաքսիմում օգուտ քաղել հեսա այս հարցերի շուրջ, որոնց մենք պիտքի զգույշ լինենք և մեր հարցերը մենք ինքներս կարողանանք կարգավորել։ Միգուցե ավելի լավ կստացվի, քան ստեր միջնորդավորված շփումները և այլն և այլն։ Աշխարհը այսօր գլոբալ խնդիրներ ունի, մենք այստեղ ասացինք, որ այդ ուրեմն թվացյալ լավություն անող գերտերությունները այս բոլորը նաև հաճախ օգտագործվում են իրենց շահերի համար։ Եվրոպայում ապրում են մոտ 2 միլիոն ալևիներ։ Երբ որ այցելել էին Հայաստան, նրանք մի քանի պետությունների ներկայացուցիչներ էին, այնտեղ էին Մակեդոնիայից, Գերմանիայի, Ավստրիայի ուրեմն նախագահները և Ֆրանսիայի։ Էլդար Կլիչկայը ներկայացնում էր ամբողջ եվրոպական ալևիների միությունը, ըստ իրենց ասած ուրեմն տվյալների, Փոքր Ասիայում, այսինքն Թուրքիայում ապրում են մոտ 20 միլիոն ալևիներ։ Եվ նման հայտարարություն անել, որ ալևիները ամբողջ իրենց եղած չղացով այս հարցի շուրջ կանգնած են հայազգի մեջքին, կարծում եմ դա արդեն լուրջ է։ Տարածաշրջանում տեղի ունեն փոփոխություններ, մի քիչ ավելի փակագծեր կբացեն, մենք ստեղծեցինք նաև Փոքր Ասիայում ապրող ազգերի լիգա, որի նպատակներ հավաքվել ասորիները, պոնտացիուիները,
ուրեմն զազաները, արամեացիները, հայերը, քրդերը, մի խոսքով, բոլորը պիտի միասին, որոնք որ դժվել են մի գործիքի կողմից թուրքական վարկագծի, իշխանությունների վարկագծի, բոլորը պետք է պայքարեն միասին իրենց իրավունքների եւ ունեցվածքի վերականգնման հարցի շուրջ։ Դրա գիտեք լուրջ քաղաքական պրոցեսներ են եւ այսպես շատ հեշտ չի ինչ որ ասում եմ, սա բավականին դժվար է, ես ինքս ուրեմն այսպես ասեմ Բրյուսելից մինչև Հունաստան բոլոր հնարավորինս ասենք քրդական, ալևիական, պոնտացի հույների այդ ուրեմն հասարակական կազմակերպությունների հետ հանդիպել ենք եւ այս խնդիրների շուրջ անցյալ տարի ուղղակի հունիսի 17-ին Բեյրութում տեղի ունեցավ ուրեմն լուրջ մի կոնֆերանս, որտեղ որ հայտարարվեց սրա մասին։ Մի զարմանալի բան է կատարում, դու զգում ես, որ Հայաստանը այնտեղ է իրական, ոչ թե այստեղ, որտեղ այնտեղ ապրում են մեր հին աստվածները։ Ընդ որում այնտեղ էական չի, այդ արժեհամակարգը քրիստոնեական է, նկատի ունեմ Անին, Սուրբ Խաչևանակղզում, թե ուրարտական այդ վիթխարի բերդերը, այդ ամբողջը մի մշակույթ են եւ այդ ամբողջը մի այնպիսի հզոր հայկական ոգով են նրանք միացված, անկախ կրոնական դարաշրջանների, որ ուղղակի զարմանալի է, մենք ոնց կարող ենք այդ ամեն ինչը մոռանալ, երբ որ ես այստեղ հենց այսօրվա տպավորություն, առավոտ զարթում ես, տեսնում ես, որ այդ ոգին կա, ճչում է, աստիճանաբար օրվա ընթացքում, քանի որ մենք իրեն չենք ընկալում, այդ երկիրը մենք անընդհատ տանում ենք տալիս, բայց ինքը կա, կա յուրաքանչյուրիս մեջ, մենք պետք է հասկանանք, որ երկիրը մեր մեջ է, ոչ թե մեզնից դուրս, եւ այդ առումով հատկապես այսօր մեր այսօրվա քաղաքական վայրի վերումների պահին մենք ունենք հզոր ուղենիշ, դա մեր իրական ինքնությունն է, որի կողքին այդ թուրքական դրոշները, նրանց նամազները, մսկիթները, այդ ամեն ինչը այսպես ինքնահաստատման ճղճին ճիքերի են նմանվում, որտեւ Հայաստանը իրականում այնտեղ շատ հզոր կա, եւ դա կարծես թե ապտակ է, թե ոնց կարելի է այս ոգին մոռանալ, եւ այդ մոռացության արդյունքում է, որ կամաց-կամաց նաեւ մեր մշակութային շերտը այսպես ողորմելի դարձավ, մենք մինչեւ տասնամյակներ առաջ դեռ այդ հիշողությունը, այդ պատկերացումը, այդ ոգին դեռ ժառանգաբար գրում էինք, իսկ այսօր լրիվ կարծես թե մենք այսպես սովետահայ եւ հետ սովետական շրջանի անոքի, անվոքի, անվոքեղեն ես տարածքում մենք կորցնում ենք մեր ինքնությունը, իսկ ցանկացած խնդիր նախ հոգեվոր դաշտում է լուծվում, եւ այսօրվա մեր յուրաքանչյուրի խնդիրն է մեզ գալ այդ հսկայական ոգեղեն կայսրության մի մասնիկը, այդ դեպքում էական չի անգամ, թե երբ դա կկայանա, որտեղ այդ երկիրը եթե մեր մեջ է, մնացած տարածական սահմանները այդ դեպքում անհրաժեշտություն են։ Հիմնական դասը ինձ համար նա է, որ կա մեծ հայքը, ապրում են հին աստվածները, եւ մենք պարտավոր ենք նրանց պատգամը, պատվերը, նրանց գոյությունը իմաստավորել մեր համարժեք գործերով։ Զարմացած, որ առանց որույցը բարի տարի ունենա այսպես շեղումով երկել սարերի հողի մերը, եւ մենք բոլորս ուզեցինք ուղղակի պատկերացնել, հայերեն մի բառ չգիտի, բայց այդ երկը տարի ճշտությամբ երկեց միջև վերջ։ Գիտեք, հենց դրա մասին են խոսում, որ այդ մարդկանց այդ հոգևոր սնունդը ներարկելու խնդիրը ունեն։ Ավար ոչ եմ անում մեր բոլորին, մեր ժողովրդին, մեր այն մարդիկ, ովքեր որ կարողանում են ձեռքերը գրպանները տանել, անպայման չմոռանան Արևմտյան Հայաստանի մասին, մենք այնտեղ գործ ունենք անելու, մենք այնտեղ բան ունենք ասելու, այս կենացային հայրենասիրությունից պետք է անցնենք կոնկրետ գործողությունների, որովհետև հավատացեք 10 տարի 39-րդ այսն էր, 39 անգամ այնտեղ եղել եմ, եւ ամեն անգամ գնալուց մի տեսակ էլ ավելի ասես ոգևորված, ուղղակի անտեր չթողնելու կամ ևս մեկ անգամ իրենց դավաճանված կամ մենակ չզգալու այդ զգացմունքը ուղղակի խերտում է, որով որ մենք իրավունք չունենք, դա ուղղակի բացթողնելու, սա պատմական մի պահ է, որից էլի կարող ենք օգտվել, եթե մենք հայացքով շուտ չգանք դեպի Արևմտյան Հայաստան, որը նաև կարող է լուծել դեմոգրաֆիկ խնդիր, մեր միլիոնավոր հայության մասին է խոսքս եւ մեր ազգային անվտանգության նույնիսկ հարցերի մասին կարելի է մտածել, որտեղ այնտեղ հայ մեծացնելով, հայկական ինքնությունը վերամշակելով մենք կարող ենք ինքներս մեզ ուժեղացնել եւ ուժեղացնել մեր այս փոքրիկ Հայաստանը, ոնց որ
գործադրում ենք անելու, խնդրում եմ բոլորին լինել էլ ավելի ուշադիր, շոուներից դուրս գան եւ անցնեն կոնկրետ գործողություններին։ Մենք շոուներին դեմ ենք, ամոթե գնալ նկարվել կենացային հայրենասիրությունը ստեղ դրսևորել եւ գալ այստեղ գլուխ գովալ, կամ նույնը մենք հաճախ տեսնում ենք տարբեր միջոցառումների ժամանակ, ուղղակի արդեն վերջա պետք լինել կոնկրետ գործողությունների անցնելը։ Մենք բոլոր երևույթներին փորձում ենք առնչվել մեր իրական երկրի չափանիշների ձեռնելով։ Եվ այդ չափանիշները, այդ հզովոքին, երբ որ մենք իրոք առնչվեցինք դրան, ուղղակի այսօր անհեթեթ է ապրել չնչին կյանքով։ Մենք բոլորս մեր նաև արևմտյան Հայաստանը բնականաբար չանտեսելով, մեր ամեն քայլի մեջ նաև գրելով նրանց պահանջները, առաջին հերթին այդ երկիրը մերը դարձնելու համար նախ պիտի մենք այսօրվա մեր երկիրը կայացնենք։ Կայացնենք այդ ոգու թելադրանքով, այդ մասշտաբով։ Եթե մենք այսօր, ինչի այսօր ես համաձայն եմ, որ պատմական հնարավորություն է ստեղծվել, որտեղ վերջապես եկել է, երբ որ մենք կարող ենք ինքներս մեր երկիրը կերտել, եւ այս պահին չզգալ այդ ոգին, չառաջնորդվել այդ ոգու թելադրանքով, առնվազն դա վաճառություն է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ բոլորին։ Եթե կադրեր պետք են ձեզ, ունենք երկու մասից այնտեղ։ Առաջի մասը մշակութային է, երկրորդը զինի այդ ոգեկոչման արարողության կադրերն են այնտեղ։ Լավ։ Մերսի շատ։ Ձեզ պետք է։ Հաջան, խնդրեմ։ Ձեզ պետք է երիտասարդ, հա, խնդրեմ։ Սարմանը կարող եք ձեր ռեպորտաժի մեջ օգտագործել համարեսը, լավ։ Այնտեղ կա նաև մանր է հետ, Աբդամավորի խոսքներ կա, Կլիչկայի խոսքներ կա, ամեն ինչ կա, կարող եք այնտեղ